Ողջույն։ Եթերում առաջ դեպի անցյալն է։ Ասում են, որ նրա կառավարման օրոք Կիլիկիան դարձավ ծովային պետություն, իսկ Սիսը վերջապես դարձավ պետության մայրաքաղաք։ Մեր այսօրվա հերոսն է Մլեհ Ռուբինյանը։ Թեմայի քննարկման համար տաղավարենք հրավիրել Արամ Հովանիսյան, Երևանի Պետական Համալսարանի Աստվածաբանության ֆակուլտետի դեկանի տեղակալ պատմական գիտությունների թեկնածու դոցենտ, ողջույն։ Բարև ձեզ։ Եվ Սամվել Պողոսյան, Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական պատմության եւ հասարակագիտության ֆակուլտետի գիտության եւ միջազգային համագործակցության հարցերով դեկանի տեղակալ պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր։ Ողջույն։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք եւ այսօրվա թեման դարձյալ Կիլիկիա եւ Մլե։ Ես ուզում եմ միանգամից հարցնել, հա, ձեզ, պարոն Հովանեսյան, ով էր Մլեհը մինչ իշխանապետ լինելը, որովհետեւ ի վերջո ինչ վաստակ ունեցավ, որպեսզի դառնա Կիլիկիայի իշխանապետ։ Մլեհը Լևոն առաջին Ռուբինյանի որդիներից մեկն էր եւ ընդհանրապես պատմության մեջ առաջին անգամ մեր աղբյուրներում պատմիչները նրա մասին խոսում են սկսած 1137 թվականից, երբ բյուզանդական կայսրությունը մի խոշոր արշավանք ձեռնարկեց դեպի Կիլիկիայի հայոց իշխանապետություն, գրավեց քաղաքները եւ գերեց Մլեհի ընտանիքի անդամներին, Լևոն առաջին իշխանին, տիկնոջը եւ որդիներից մի քանիսին։ Ինչպես նկատում ենք, այդ ժամանակ շատ ծանր իրավիճակ առաջացավ եւ ընդհանրապես Կիլիկիայի հայոց իշխանապետությունը մի քանի տարով դադարեց գոյություն ունենալուց, սակայն պատմիչները նշում են, որ այդ ժամանակ Մլեհը եւ իր եղբայր Ստեփանեն Կիլիկիայում չեն գտնվել։ Այսինքն, այսպիսի մի խնդիր է առաջ եկել։ Դեռևս 1136 թվականին Կիլիկիան Հայաստանը որոշակի սահմանային ընդհարումներ է ունենում Անտիոքի դքսության հետ, որի արդյունքում Լևոն առաջին իշխանը գերի է ընկնում Անտիոքի դքսի մոտ։ Եվ հետագայում, երբ որ նրանք հաշտություն են կնքում, նաև առաջ էր գալիս բյուզանդական կայսրության կողմից արշավելու խնդիրը, Ռայմունդ Պուատիեն եւ Լևոնը համաձայնության են գալիս համատեղ կերպով պայքարելու բյուզանդական կայսրության դեմ։ Բայց քանի որ Անտիոքի դուքսը այդքան էլ չէր վստահում Լևոնին, նա որոշում է իր մոտ պահել Լևոնի որդիներից երկուսին որպես պատանդներ։ Եվ ամենայն հավանականությամբ, ու գոնե պատմիչների մի ահագին հատվածը նման ձևով են նշում, որ Ստեփանեն եւ Մլեհը մնում են Անտիոքի դքսի մոտ։ Թեև կա մի այլ տեսակետ եւս, համաձայն որի Լևոն առաջին իշխանը այդ բյուզանդական արշավանքից առաջ, դիտակցելով խնդրի բարդությունը, իր որդիներին դուրս է ուղարկում եւ ուղարկում է կոմս Ջոսլին II-ի մոտ, ով ազգական է իրենց տիկնոջ կողմից, եւ նպատակը ո՞ն էր, որ եթե Կիլիկիան գրավի բյուզանդական զորքերի կողմից եւ իրենց մահապաճի ենթարկեն, գոնե ապագայում իր որդիներից մի քանիսը կենթանի մնան եւ փորձեն հետագայում գան եւ շարունակեն ազատագրական պայքարը Կիլիկիայում։ Եվ իհարկե ապագայում մենք գիտենք, որ այդպես էլ եղավ։ Դրանից հետո իհարկե մի 7-8 տարի մոտավորապես ժամանակաշրջան Կիլիկիան Հայաստանում որևիցե կյանք չկար, այսինքն դադարել էր գործել իշխանապետությունը, եւ շուտով Կոստանդնուպոլսում բանտում մահանում են թե Լևոն իշխանը եւ թե Ռուբենը։ Իսկ Թորոսը փախչում է այնտեղից, գալիս է Կիլիկիա եւ սկսում է ազատագրական պայքարը։ Դրանից հետո նրան միանում են նաեւ գերությունից զերծ մնացած իր եղբայրները Ստեփանեն ու Մլեհը։ Ստեղ նաեւ մի այլ կարևոր հարց եւս առաջ է գալիս, որ եթե Ստեփանեն ու Մլեհը Բյուզանդիայում չէին, ապա նրանք ինչու Թորոսի շուտ չեկան Կիլիկիա եւ չկազմակերպեցին ազատագրական պայքարը։ Իհարկե տեսակետները տարբեր են, բայց կարծում եմ այստեղ մի քանի տարբերակ կարող է աշխատել։ Ըստ մի տեսակետի, նրանք կարծում եմ առաջին հերթին չեն ցանկացել ապստամբություն բարձրացնել, հասկանալով, որ իրենց ծնողները, եղբայրները եւ քույրերը Կոստանդնուպոլսում գերության մեջ են եղել, կամ էլ միգուցե երիտասարդ լինելով այդքան քաղաքական հերատեսություն չեն ունեցել, որպեսզի գան եւ պայքար սկսեն։ Իսկ երբ որ Լևոնը եւ Ռուբենը մահացան, իսկ Թորոսն էր փախավ եւ եկավ Կիլիկիա, այլևս նրանց ոչ մի բան չէր մնում, քան գալու Կիլիկիա եւ սկսելու ազատագրական պայքարը։
Եվ իհարկե մինչև իշխանապետ դառնալը ՄԼՀ-ի բավականին նրան մեծ ճանապարհ է սպասվում անցնելու, բայց այնուամենայնիվ այդ տարիներին ըստ պատմիչների վկայությունների ՄԼՀ-ը իր եղբոր Ստեփանի հետ կառավարել է Կիլիկիայի ռազմական ուժերը եւ բազմաթիվ հաղթանակներ է տարել թշնամիների դեմ ընդարձակելով Կիլիկիայի հայոց իշխանապետության սահմանները։ Ընդհանրապես 40-ականների երկրորդ կեսերին եւ 50-ականների սկզբերին համար պայքարից հետո Ռուբինյան եղբայրները կարողանում են Լեռնային Կիլիկիայի մի մեծ հատվածը ազատագրել եւ այդ մասին բավականին մենք հետաքրքիր տեղեկություններ ունենք, թեև դեռևս ՄԼՀ-ը առաջին դիրքերում չէ։ Առաջին դիրքերում հանդես է գալիս իր եղբայրը Թորոսը, ով համարվում էր հայոց իշխանապետը։ Հետագա տարիներին իհարկե այս համագործակցությունը շարունակվում էր եւ մի շատ հետաքրքիր դեպք կա, երբ որ նրա մյուս եղբայրը Ստեփանեն ապստամբություն է բարձրացնում Թորոսի դեմ եւ փորձում է գրավել իշխանությունը Կիլիկիայում, բայց շատ հետաքրքիր է, որ ՄԼՀ-ը այնտեղ որևէ մասնակցություն չի ցուցաբերում։ Ինչու՞։ Ամենայն հավանականությամբ խնդիրը կայանում էր նրանում, որ Ստեփանեն իրենից տարիքով ավագ էր եւ նա միգուցե հաշվարկ էր արել, որ եթե անգամ հաջողություն ունենա եւ Ստեփանեն կարողանա հաղթել Թորոսին կամ Սպանին, այսինքն վերագրվելու եղբորը, եւ նույնը Ստեփանեն էր դառնալու հայոց իշխանապետ, ինքը մնալու էր էլի Կիլիկիայում սպարապետի պաշտոնին։ Եվ ամենայն հավանականությամբ հենց դրա համար ՄԼՀ-ը իհարկե որևիցե քայլ չի ձեռնարկում եւ չեզոքություն է պահպանում։ Որոշ ժամանակ անց, ինչպես գիտենք, հույները Ստեփանեին սպանում են, գցելով երրացող ջրի կացայի մեջ, շատ դաժան ձևով, եւ դրանից հետո իհարկե ՄԼՀ-ը եւ իր եղբայրը, ինչպես վկայում է պատմիչներից Մաթեոս Ուռայցին, հազարավոր հույների են սպանում իրենց եղբոր վրեժը լուծելու համար։ Բայց այս նույն ժամանակաշրջանում նաեւ նշենք, որ Թորոսը սկսում է նաեւ որոշակի տարածքային զիջումներ կատարել հարևան երկրներին, խաչակիրներին, Բյուզանդական կայսրությանը, Իկոնիայի սուլթանին, խաղաղությունը պաշտպանելու համար։ Եվ դա դուր չէր գալի ՄԼՀ-ին եւ նաեւ իր կողմնակիցներին։ Եվ հավանաբար դա է պատճառը, որ մի բացառիկ տեղեկություն կա մեր պատմիչների ծնբատի մոտ, որ ՄԼՀ-ը փորձում է սպանել եղբորը եւ գրավել արդեն իշխանությունը։ Բայց ամեն դեպքում Թորոսն էլ արդեն կյանքի բավականին մեծ ճանապարհ էր անցել եւ հասկանում է եղբոր մտադրությունը եւ կանխում է այդ դավադրությունը։ Ու հետաքրքիր է այն, որ Թորոսը չի սպանում իր եղբորը, այն ներում է նրան, տալիս է մեծ քանակությամբ ոսկի, արծաթ, ձիեր եւ ջորիներ եւ արտաքսում է Կիլիկիան Հայաստանի սահմաններից։ Բայց այսպես որ նայում ես, փաստորեն ՄԼՀ-ի շուրջ բավական հակասական տեղեկություններ պատտվում են, հա, որ ուրացող է եղել, որ դավանել է իսլամը, հիմա սրանք ճիշտ տեղեկություններին եւ ինչու են առհասարակ այս տեղեկությունները պատտվում։ Ուրեմն տեսեք, ՄԼՀ-ը իր կյանքի տարբեր տարիների ընթացքում իրոք բավական դաժանություններ է կատարել։ Բայց սկսենք նրանից, որ միգուցե նա դաժան է դարձել նաև նրա համար, որ դեռևս երիտասարդ տարիներին տեսել է, թե ինչպես են նույն հույների կողմից սպանվել իր հայրը, իր եղբայրները, եւ որոշակի դաժանություն մտել է իր մեջ։ Ինչ վերաբերում, այո, ձեր ասածին, ընդհանրապես պատմագիտական գրականության մեջ կան որոշ հետազոտողներ, որոնք նման տեսակետներ են արտահայտում, եւ դեռ ավելին, կան եվրոպական պատմիչներ, Վիլեմ Տյուրացին եւ մի շարք այլ հեղինակներ, որոնք նշում են, որ նա իսլամ էր դավանում։ Ես կարծում եմ, որ դա ճշմարտության հետ որևէ կապ չունի, ու նաեւ մի փոքր խոսեմ այս մասին, հա։ Տեսեք, օրինակ մեր հայկական պատմիչները գրեթե բոլորը բացասական են խոսում ՄԼՀ-ի մասին, նրան անվանելով չարամիտ, մարդասպան, անօրեն եւ այլ անվանումներ են տալիս։ Բայց ոչ մեկը հստակ չի նշում, որ նա եղել է ուրացող։ Այսինքն ի՞նչներ խանգարում մեր պատմիչներին, Սամվել Անեցուն, Սմբաց Պարապետին, Մաթեոս Ուռայցուն եւ մյուսներին նշեին նաեւ, որ նա եղել է ուրացող։ Բացի այդ, տեսեք, այո, եվրոպական պատմիչներից մի քանիսը խոսում են, բայց ունենք նաեւ մի շարք այլ չեզոք հեղինակներ, նույնպես արևելյան քրիստոնյա պատմիչները, որոնցից ոչ մեկի մոտ դա չկա։ Դեռ ավելին, մահմեդական հեղինակները, որոնք խոսում են ՄԼՀ-ի գործնեության մասին եւ Նուրադինի արքունիքում նրա ծառայության մասին, միայն դրականն են խոսում, որ նա լավ ռազմիկ էր, ուժեղ դիվանագետ էր, շատ լավ կատարում էր իր արչեւ դրված պարտականությունները։ Այսինքն ի՞նչ է կարծում մահմեդական պատմիչները, եթե իմանային, որ ՄԼՀ-ը քրիստոնյա
չէ, չէին նշելու։ Դեռ ավելին, օրինակ Իբն Ալ-Ասիրի աշխատության մեջ հստակ ցույց է տրվում, որ Նուրադինը ի պատասխան իր ընկերներ, երբ որ ասում են ինչու ես նրան վերցրել, ասում է նրան օգտագործում եմ իր կրոնակիցների դեմ պայքարի համար կամ իր հարազատների։ Նույնը կա նաև այլ մահմեդական հեղինակների մոտ, որ նշում են, որ այս մարդուն, այո, նրա հնարավորությունները օգտագործում են, թեև նա միակ քրիստոնյա, ասում են, իշխանավորն էր, որ նման պատվի արժանացավ, հա, արաբ հեղինակների մոտ կան նման վկայությունները, որ նա միակ քրիստոնյա իշխանավորն է եղել, որ նման պատվի է արժանացել, եւ շատ բնական է, եթե նա չլիներ քրիստոնյա, մեծ հաճույքով ես կարծում եմ, որ մահմեդական պատմիչները այդ մասին կխոսեին, եւ բացի այդ, այն որ նա չի դավանել իսլամը, վկայում է եւս մի քանի փաստեր։ Առաջինը, ի՞նչ եք կարծում։ Եթե նա իսլամ դավաներ, Կիլիկիայի հայոց վերնախավը թույլ կտար, որ իսլամադավան անձնավորությունը, անգամ որ Նուրադինը նրա կողքին էր, նրա դաշնակիցներ, գար եւ բազմեր Կիլիկիայի հայոց իշխանապետությունում ղեկավար։ Դա մեկ։ Երկրորդը, նա ամուսնացած է եղել ժամանակի հայոց կաթողիկոս Գրիգոր Դ. Տղայի քրոջ հետ, այսինքն պահլավունիների նշանավոր գերդաստանի։ Ինչ եք կարծում, արդյոք հնարավոր կլիներ այդ ամուսնությունը կաթողիկոսի քրոջ հետ, եթե ՄԼՀ-ը լիներ իսլամադավան։ Երրորդ, ՄԼՀ-ը իր կառավարման տարիներին, որքան էլ ասեն, որ նա հակաեկեղեցական գործեր էր անում եւ այլն, կառուցեց Մեծքարի նշանավոր վանքը, դրամ կտրեց Նուրադինի հետ, որի մի կողմում քրիստոնեական խաչն էր, եւ վերջապես, երբ որ ՄԼՀ-ին սպանեցին, նրան թաղեցին մեծ քարի վանք տարածքում։ Ինչ եք կարծում, իսլամադավան անձնավորությանը նրա մահից հետո կթաղեին քրիստոնեական վանքի բակում։ Ես կարծում եմ, այս, ինչպես նաև մի շարք այլ ուրեմն ապացույցները միանշանակ վկայում են նրա մասին, որ ՄԼՀ-ը իր ամբողջ կյանքում դավանել է քրիստոնեական կրոնը։ Շնորհակալություն պարոն Հովանեսյան մանրամասն տեղեկության համար։ Երբ դուք խոսում էիք, հա, նրա թեկուս դաժանության մասին, ես ու որ դա գալիս է մանկությունից տեսածից, ակամայց ծեցի հիշել Ֆրեյդին, ով ասում էր, բոլոր խնդիրները փնտրեք մանկությունում, այսինքն ինչպիսի մանկություն, որ ունեցել է յուրաքանչյուր անհատ, հատկապես ղեկավարի դեպքում, դա սկսում է շատ վառ արտահայտվել։ Բայց մի ուրիշ բան էլ եմ հիշում Մակիավելից, որ ասում էին, որ ղեկավարից, այո, ինչու՞ չէ պետք է վախենալ, ոչ թե սիրել, որովհետև խնդիրը այստեղ լուրջ է, երկրի ղեկավար լինելը հեշտ գործ չէ։ Դուք ասացիք, որ նրա եղբայրները համարձակություն չէին ունենում կամ, չգիտեմ, քաղաքականապես պատրաստ չէին ապստամբություն սկսելու, ինքն ունեցավ այդ քաղաքական կամքը գուցե եւ այդ համարձակությունը։ Հիմա ուզում եմ, պարոն Պողոսյան, ձեզ հարցս ուղղել, ես հաղորդման սկզբում նշեցի, որ նրա օրոք Կիլիկիան դարձավ ծովային պետություն։ Մենք հիմա խոսում ենք ՄԼՀ ղեկավարի մասին, ով ստանձնեց փաստորեն լինել Կիլիկիայի արքա եւ փաստորեն պատվով է տակից դուրս եկել։ Հիմա մի քիչ խոսենք, ինչ արեց, ինչ քաղաքական դիվանագիտական մանևրեր էր անում, որ կարողացավ ստեղծել հատկապես ծովային տարածք։ Ընդհանրապես Ռուբինյանների տոհմեն շատ հատուկ էր նվաճողական քաղաքականությունը։ Բոլոր Ռուբինյանները, Ռուբեն առաջինից սկսած մինչև Լևոն երկրորդը, բոլորը փորձել անհատ ընդարձակվել, հասկանալով, որ այն պետությունները, որոնք ուղղակի պաշտպանողական քաղաքականություն են վարում, դրանք մի օր կործանվում են։ Ցանկացած պետություն, ինչ լավ բան ասացիք, ցանկացած պետություն, եթե ուզում է հզորանալ, ինքը պետք է մտածի իր ներքին ռեսուրսները դեպի դուրս մղելու, հզորանալու եւ տարածքներ նվաճելու համար։ Եվ Ռուբինյան իշխանություն ինքը, ինչպես տեսնում ենք, ստեղծվել է Լեռնային Կիլիկիայում։ Իհարկե Լեռնային Կիլիկիայում սահրում հեշտ է պաշտպանվելը, բայց դու այդտեղ զարգացում չես կարող ապահովես, եւ մի օր քեզ կխփեն եւ կկործան, որտեղ հաստատ կգա մի հզոր ուժ, որի դեմ չես կարող կռվել։ Հզորանալու համար պետք են ճանապարհներ, առևտրական բանուկ ճանապարհներ, պետք է ծովային ելք, որպեսզի երկիրը զարգանա։ Այսօրվա մեր Հայաստանի խնդիրը որն է, խնդիրներից, կարևոր խնդիրներից մեկը այն է, որ մենք չունենք ճանապարհներ, մեր երկաթուղին Նախճևանով փակված է, Վրաստանով Աբխազիայով փակված է, ծովային ելք չունենք։ Հիմա եթե դու այդ փակված շրջանում մնում ես, չես փորձում ծով դուրս գալ, ապա երկիրը չի կարող տնտեսապես մրցակցել հարևանների հետ։ Եվ մի օր ի վերջո նա տնտեսապես զորանալով, ավելի ուժեղ բանակունալով քեզ կորցանեն։ Դրա համար Ռուբինյանները ի սկզբանե փորձում էին դուրս գալ դեպի ծով։ Արդեն Լևոն առաջինը փորձեց դուրս գալ, հետո Թորոս երկրորդը փորձեց,
դուրս գալ դպիցով, բայց իհարկե դա բարդ գործ էր, պետք է բախվեր բյուզանդացների հետ, խաչակիրների հետ, սելջուկների հետ, անդմեջ պատերազմ էր պետք է մղեր, իսկ բյուզանդիան ճիշտ է շատ թուլացած էր, բայց չմոռանանք դեռևս կայսրություն էր, բավական ներուժ ուներ, դեռևս այդ ներուժը պահպանել էր եւ դժվար նրա դեմ պայքարել, իսկ խաչակիրները անդադ եվրոպայից թարմ ուժեր էին ստանում եւ դրանով կարողանում են պայքար մղել, որպեսզի ծովափին ամրապնդված մնան։ Հիշենք, որ խաչակրած պետությունները իրենք շատ նեղ շերտով միջերկրականի արևելքում տարածք էին զբաղեցնում, այդ նեղ շերտի վրա կարողանում էին պահել իրենց, որտեղ ծովային ելքուն էին, նավերը գալիս էին, առևտուրը գնում էր, օգնություն էին ստանում, հետեւաբար պետք է ծով ունենայս։ Եվ ՄԼՀ-ը կարողացավ հաստատել նրան, որ իվերջո ինքը ճեղքեց այդ պատնեշը, դուրս եկավ ծով, ոնց դուրս եկավ, նախկինում մենք եւ պայքարում ենք ծով դուրս գալու համար, պայքարում ենք կամ Բյուզանդիայի կամ Խաչակիրների դեմ, որովհետեւ Կիլիկիայի ծովափը մի մասը արևմտյան մասը Բյուզանդիայի ձեռքում էր, արևելյան հատվածը Խաչակիրների ձեռքը։ Հետևաբար մեկ դաշնակցում ենք Խաչակիրների հետ Բյուզանդիայի դեմ, մեկ Բյուզանդիայի հետ Խաչակիրների դեմ, փորձում ենք դուրս գալ, բայց ի վերջո երկուսն էլ միավորվում են ու մենք տուժում ենք։ Հիմա ՄԼՀ-ը հասկացավ, որ ինքը պետք է բախվեր երկու քրիստոնեական պետությունների հետ։ Ուրեմն ինչ է պետք իրենալ, պետք է թիկունք համրապնդել եւ այդ համրապնդման համար շատ կարեւոր էր Նուրեդդինի հետ համագործակցությունը, որը Հալեպի ամիրան էր, կամ նույնիսկ Սուլթան Տիտխոս էր կրում 1-1, Եգիպտոսի Սուլթաններանից վասալական կախման մեջ էր, բավական հզոր տիրակալ էր նա։ Եվ նա փորձեց հենց Նուրեդդինի հետ համագործակցելով ճանապարհ բացել դեպի միջերկրական ծով, եւ դա հաջողվեց։ Նա ոչ միայն Նուրեդդինի հետ է համագործակցել, նաև համագործակցել է Իկոնիայի Սելջուկյան Սուլթանության հետ, դանիշմանների ամիրայության հետ, և համատեղ ուժերով նրանք կարողացել են Բյուզանդիային տարածաշրջանից դուրս մղել։ Պետք է չմոռանանք, որ Ռուբինյան իշխանություն ինքը համարվում էր պաշտոնապես դե յուրե համարվում էր բյուզանդական կայսրության տարածք, կայսրի ենթակային համարում, բայց դե ֆակտո փաստացիորեն չեն ենթարկվում նրանք կայսրին։ Եվ հիմա այդ կայսրության դեմ պայքարելու համար շատ ամենահարմարը այն էր, որ ինքը համագործակցել այդ մահմեդական իշխանությունների հետ։ Մեզ մոտ մեկ-մեկ ասում են, թե նա շատ է համագործակցել մահմեդականների հետ, բայց այդ մարդիկ ուշադրություն չեն դարձնում, որ տարածաշրջանի բոլոր երկրները եւ այդ ժամանակ եւ դրանից առաջ եւ հետո անընդհատ մահմեդական քրիստոնյա բազմաթիվ պետություններ անընդհատ կամ համագործակցում են կամ պատերազմում են։ Նույն Բյուզանդիան, երբ Ռուբինյաների դեմ հաջողության չէր հասնում, փորձում էր Իկոնիայի Սուլթանությանը նվերներ ուղարկում Սուլթան եւ այլն, դաշտակցներ ուղում էր Ռուբինյանների դեմ։ Նույն խաչակիրները բազմիցս համագործակցում էին մահմեդական տարբեր տիրակալների հետ։ Հետևաբար դա նորմալ երևույթ էր։ Հա, մենք ասենք թվում է հերրից, որ նայում ենք, հա մահմեդականների հետ ինչ էր համագործակցում։ Մենք հիմա այսօրվա վրա վերցնենք, հա Իրանի հետ մենք համագործակցելու գիծը ճիշտ է, թե սխալ, բնականաբար ճիշտ է։ Նույն ձևով մենք էլ ժամանակ պետք է հարցնել, խնդրում եմ չմոռանաք ձեր միտքը, քանի որ ես քաղաքական գործից չեմ, ընդհանրապես որպես քաղաքացի եմ փորձում այդ համեմատությունն անցկացնել, որովհետև ինձ համար շատ հետաքրքիր բան ասացիք։ Երկրի տարածքները պետք է ընդլայնել, պետք է համագործակցել, որպեսզի առևտրային գոտում էլ հաջողություններ ունենանք։ Տեսեք, դուք ասում եք, որ ՄԼՀ-ը պայքարում էր, նա կարողանում էր մարտեր մղել, այսինքն պայքարել։ Մենք զիջումների արդյունքում ենք դա փորձում անել, որքան որ ես կարողանում եմ հասկանալ քաղաքական մեկնաբաններից։ Հիմա մենք խոսում ենք մի ղեկավարի մասին, ով համ փորձում էր ընդլայնել, բայց այդ դեպքում չերել զիջում։ Այսինքն նա համարձակորեն պայքար էր մղում։ Մեր այսօրվա քաղաքականությունը բացառապես նման չէ այս դեպքում, հա, ինչու՞ չէ ինձ հետաքրքիր է, ինչ անեն այս քաղաքական իրադրության դեպքում։ Շատ հետաքրքիր է այսօրվա մեր Հայաստանի եւ Ռուբինյան Կիլիկիայի համատությունները։ Տեսեք, ես նշեցի, որ Ռուբինյաները անդադ փորձում են ընդլայնվել։ Փորձում են, ստացվում էր, գրավում էին մի երկու քաղաք, չեն կարողանում պայել, հետ էին տալիս, նախապատրաստում էին հաջորդ հարձակման դրա վրա։ Եվ ի վերջո դա մոտապես 100 տարի տևեց, մինչև Ռուբինյաները ամբողջ Կիլիկիայից դուրս մղեցին Բյուզանդացներին, Սելջուկներին եւ Խաչակիրներին։ Դա 100 տարվա պայքար էր։ Մեր այսօրվա Հայաստանը վիճակը ծանր է, ինչի համար, որովհետեւ մենք ծովային ելք չունենք։ Արցախյան պատերազմ հաղթելուց հետո չպարտադրեցինք շտանալ մեր պայմանները։ Մենք չփորձեցինք ճանապարհ բացել մեզ համար, տեսեք, Հայաստանի համար խնդիրը, որ մենք չփորձենք Նախճիվանով երկաթուղի վերցնել։ Հա, մենք խոսում ենք շուտ տարածքների մասին, իսկ եթե մենք պատկերացրեք Արցախի հետ միասին փորձենք հնարություն ունենք դիվանագիտություն աշխատեցնենք ռազմականություն եւ Նախճիվան գրավել։ Մենք չունենք։ Մենք ունենանք երկաթուղային կապ դեպի Պարսկաստան ու Պարսի ծոց, եւ հետեւաբար Հայաստանը այս վիճակին չի լինի։ Այսինքն, եթե ուզում ես զարգանալ, պետք է դու կետերը ընտրես, որոնք քեզ զարգացում են ապահովում։ Հա, եթե մեր փոխարեն այլ ազգ լիներ, խելացի ազգ,
Անգլիացիներ կամ ռուս, այն կփորձեր առաջերտին երկաթուղին գրավեր, մոտերքում նավթի հանքեր կան, կփորձեր նավթի հանքեր դուրս գալ, ծով կա, կփորձեր ծով դուրս գալ։ Այդպես են զարգանում անգլիացիները, ոնց են հզոր կայսրություն ստեղծել։ Փորձել են առևտրական ճանապարհները իրենց ձեռքը վերցնել, հիմնական քաղաքները, նեղուսների վրա գտնվող ինչ-որ քաղաքներ իրենց ձեռքը վերցնում զարգացել են։ Ռուսաստանը ինչու զարգացավ, որտեղ Պետրոսը փորձեց դուրս գա Բալթիկցով, Սևծով, Կասպիցովի վրա ամբրոպնդվեց, արդյունքում հզոր պետություն ստեղծեցին։ Իսկ այն պետությունը, որ չի ուզում դուրս գալ այդ տնտեսապես շահավետ գոտիները, հա, ուզում է պարփակվի սարի մեջ, ասում է սարում լավ է։ Սարում լավ է լինում 10 տարի, 20, 30, գուցե 50 տարի, բայց ոչ ավել։ Դրանից հետո քեզ սպառնում է ծանր հարվածներ եւ ծանր հետևանքներ, որը մենք տեսնում ենք։ Տեսնում ենք։ Թույլ տվեք ձեզ այս պահին ընդհատել, պարոն Պողոսյան, մեր եթերում կարճատև դադար է, որից հետո կշարունակենք։ Խնդրեմ։ Համեցեք։ ՄԼՀ համագործակցություն հաստատելով արդեն հենց իր կառավարման հաջորդ տարում սկսում է խաչակիրներին դուրս մղել տարածաշրջանից, Կիլիկիայի հարավ-արևելյան տարածքներից։ Իհարկե դա բախում է առաջացնում անտիօքսիդացիան հետ, որի ձեռքում են դրանք, եւ Երուսաղեմի թագավորության հետ, որտեղ թագավորը ամորին էր, եւ իհարկե Երուսաղեմի թագավորը ձորքով փորձում է արշավել ՄԼՀ-ի դեմ, սակայն Նուրեդդինը, որ այդնա դաշնակցել էր, հա, այդ ձորքերը ուղարկում Երուսաղեմի թագավորության դեմ, եւ նրա ձորքերը չեն կարողանում գալ Կիլիկիա։ Ինքը միայն Անտիոքիա դա հարցեր ունենում եւ կարողանում իր հարցերը լուծել, կարողանում է գրավել այն տարածքները, որոնք իրեն պետք էին։ Այսինքն համագործակցությունը իր արդյունավետությունը ցույց տվեց, համագործակցության արդյունքում եւ Բյուզանդիան եւ Խաչակիրները կտեսնենք բավական ծանր հարվածներ ստացան, որովհետեւ ցանկացած պատերազմում այդ 1173 թվականներին տեղ ունեցած բոլոր պատերազմների ժամանակ Նուրեդդինը իր օգնական ուժերն էր ուղարկում։ Եվ հետաքրքիրը այն է, որ ՄԼՀ-ը ինքը զուտ միայն չէր դաշնակցում, ՄԼՀ-ը ազդեցություն էր փորձում գործել նաև այդ մահմեդական պետությունների վրա։ Ինքը դանիշմանների պետության մեջ գահակալական կռվներին մասնակցեց, օժանդակեց մի թեկնածուի, որը ի վերջո ամիրադարձավ։ Ինքը փորձում էր այդ երկրում ամրապնդվել, ազդեցություն տարածել, հա, եւ ինչպես իմ գործընկերը նշեց, տեսեք, դրամ է հատել, որը շատ կարևոր գործոն է, հա, եւ հետաքրքիր է, որ մահմեդական տիրակալի դրամի հետևում խաչ լինի։ Ոչ մեկս չի պատկերացնում, չէ՞ դա, ոնց կարող է մահմեդական տիրակալ նման հզոր տիրակալ գնա նման զիջման, որովհետեւ ՄԼՀ-ի պես հզոր անձնավորությունը Նուրեդդինի կարծիքով պետք է իր կողքին լինի, նա գտնում էր, որ եթե իր կողքին չլինի, ՄԼՀ-ը կարող է իր դեմ լինել, եւ ինքը դրանից կտուժի։ Դա համար ասում եմ, ինքը ավելի լավ իմ կողքին լինի, մենք միասին գործենք, քան ես նման ճշտամի ունենամ, ես չի ցանկանում նման ճշտամի ունենալ։ Իսկ ինչ վերաբերում է, որ օրինակ նույն խաչակիրներ, հա, նույն դյուրացին ասում է, որ ՄԼՀ-ը ուրացող էր, ուրացող բառն է օգտագործում, դա նկատի ունի, որ նա քրիստոնյաների դեմ է դուրս եկել, ոչ թե իսկապես նա ուրացող, նա չի ուրացել իր կրոնը, բայց պետական գործը քրիստոնյաների դեմ դուրս է եկել, բայց նույն քրիստոնյական բոլոր պետությունները իրենք էլ ցանկացած պայի համագործակցության մահմեդականների հետ ու դուրս են գալիս քրիստոնյական Հայաստանի դեմ։ Չմոռանանք, որ նրանք էլ էին համագործակցում։ Ամենից որ ազգային քրիստոնեությունը եւ մահմեդականությունը պես չի իրար հետ են բախվում։ Իրար մեջ խնդիրներ ունեին։ Բոլորնը խնդիր, այսինքն ազգային պետական շահեր, որոնք վեր են մյուս խնդիրներից։ Եթե քո ազգային պետական շահերը պահանջում են, որ դու պետք է համագործակցես մահմեդական այս պետության հետ, ուրեմն դու պետք է համագործակցես դրա հետ։ Վաղը համագործակցության դաշտ չի լինի, կարո՞ղ ես նա ճշտամանալ։ Դա է խնդիրը։ Վերջ։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, պարոն Հովանեսյան, հիմա սկսենք քայլ առ քայլ, ինչպես եկավ իշխանության ՄԼՀ-ը։ Ուրեմն 1168 թվականին Թորոսը իր որդու Ռուբենի խնամակալ է նշանակում իրենց ազգականներից Թումասին, իսկ ինքը մտնում է Վանք եւ որոշ ժամանակ անց կնքում է իր մահկանացուն։ Մի փոքր ժամանակ անց բնականաբար ՄԼՀ-ը, ով այդ ժամանակ Կուրիսի կառավարիչն էր, այսինքն Կիլիկիայի եւ Անտիոքի սահմանագլխին գտնվող դա մի տարածք էր, որ հիմնականում հայերով էր բնակեցված, իմանալով այդ մասին փորձում է շտապել Կիլիկիա եւ գրավել իշխանությունը։ Ընդհանրապես այս խնդրի հետ կապված էլ տարբեր տեսակետներ կան, բայց խնդիրը կանում է նրանում, որ ՄԼՀ-ի սկզբնական շրջանում մտածում էր, որ միգուցե իրեն շատ հեշտությամբ կընդունեն Կիլիկիայում, ու նաեւ ինքը Ռուբենի ավելի մոտ հարազատ է, քան ուրեմն Թումաս Պայլը,
Բայց մի բացառիկ տեղեկություն ունենք մենք մեր պատմիչների աշխատության մեջ, որտեղ հստակ նշվում է, որ առաջի գալը, երբ որ ՄԼ-ը մի քիչ քիչ մարդկանցով է գալիս Կիլիկիա, նրան թույլ չեն տալի իշխանությանը մոտ գալու եւ հետ են ուղարկում։ Եվ շատ հետաքրքիր է, որ այս հարցում Կիլիկիա հայոց իշխանապետության ղեկավարներին օգտում են ուրեմն խաչակրած պետությունների ղեկավարները, Երուսաղեմի եւ Անտիոքի ղեկավարները։ Եվ նաև Ալիշանն է նշում իր մոտ, ասում է հայերը, հայք, որոնք զզված էին ուրեմն ՄԼ-ի կատարածներից, թույլ չեն տալիս նրան ներս մտնելու եւ հետ են ուղարկում։ Եվ ինչ էր մնում ՄԼ-ին անելու, եթե ոչ դիմելու Նուրադդինին։ Եվ երկրորդ անգամ նա փորձ է կատարում, այս անգամ մեծականակ զորքերով գալիս է Կիլիկիա, ներխուժում է եւ այս անգամ արդեն Կիլիկիայի ղեկավարությունը երկիրը միգուցե ավերածությունից փրկելու համար որոշում են հաշտություն կնքել ՄԼ-ի հետ մի պայմանով, որ իշխանությունը կիսվելու է, այսինքն կեսը լինելու է ՄԼ-ինը, իսկ կեսը լինելու է իր եղբոր որդուն Ռուբենինն է մնալու։ Թեև ստեղ ես կարծում եմ, որ նաև Կիլիկիայի ղեկավարների մեջ կային նաև բավականին մարդիկ, որոնք գիտակցում էին, որ մանկահասակ այդ իր եղբորորդին եւ իր խնամակալը Թումասը չեն կարող լուրջ կառավարել Կիլիկիան։ Իսկ մի բավականին բարդ ժամանակաշրջան էր եւ հայկական պետությունը բավականին լուրջ մարտահրավերների առաջ էր կանգնած։ Եվ դրա համար էլ միգուցե համաձայնվեցին ՄԼ-ին ընդունելու որպես իշխանապետ, բայց պայմանով, որ իշխանությունը կիսի։ Եվ ՄԼ-ն էլ իր հերթին, ըստ օրինակ Միքայել Ասորի պատմիչի վկայության, երթվեց բոլորի առաջ, որ այսպես կլինի իշխանությունը, կեսը կմնա իրեն, կեսը Ռուբենին։ Բայց եկեք ու տեսեք, շատ կարճ ժամանակ անց ՄԼ-ը դրժում է իր խոստումը եւ ամբողջ իշխանությունը կենտրոնացնում է իր ձեռքում։ Եվ իրավիճակը այնքան է սրվում, որ իր եղբոր որդին եւ խնամակալ Թումասը հազիվ են կարողանում փախչել Կիլիկիայից։ Ընդ որում Թումասը հաստատվում է Անտիոքում, իսկ Ռուբենին ուղարկում են Հռոմկլա։ Հռոմկլա բերդաքաղաք, որը նաեւ հայոց կաթողիկոսի նստավայրն էր, բայց Հռոմկլան գտնվելով Կիլիկիայի սահմանագլխին, Կիլիկիայի պետության մեջ չէր գտնվում, այն Հալեպի աթաբեկության տիրապետության տակ էր գտնվում։ Եվ շատ ցավալի դեպք է գրանցվում կարճ ժամանակ անց, Ռուբենին գտնում են սպանված Հռոմկլա բերդաքաղաքում, այսինքն բավականին երիտասարդ տարիքի մի անձ, չափազանց էլ չի եղել, բայց նրան սպանված են գտնում, ու եթե նայեմ ինք պատմիչների խոսքերին, ասում են, որ անորեն մարդկանց կողմից նա սպանվեց։ Իհարկե, հստակ որևէ վկայություն չկա, որ դա ՄԼ-ի ձեռքով է արվել, բայց եթե մենք փորձենք տրամաբանել, ապա մի հարց կարելի է տալ. Ո՞ւմ էր ձեռք տալիս այդ պահին վերացնելու Ռուբենին, եթե ոչ ՄԼ-ին։ Քանզի ՄԼ-ը կարող էր մտածել, որ ապագայում Ռուբենը, օրինակ, չափազ դառնալուց հետո կարող էր գալ եւ իր հորեղբորից պահանջել իր իշխանությունը։ Իսկ այս պարագայում նրան վերացնելով փաստորեն ՄԼ-ի առաջ ազատ ճանապարհ էր բացվում։ Այս խնդիրը կար, իսկ ինչ վերաբերում է արդեն նրա վարած ներքին քաղաքականությունը, այո, նա բավականին խիստ սկսում է ներքին քաղաքականություն վարել, բավականին բռնություններ է իրականացնում, ընդ որում նա բռնագրավեց իմ գործընկերն է նաև ասես, չէ, որ խաչակիրների ունեցվածքը նրանց դուրս քշեց Կիլիկիայից, ընդ որում առաջի հարվածներից մեկը նա տվեց տաճարականներին, ուստեղ մի հետաքրքիր բան կա, տեսեք, ՄԼ-ի ժամանակին, մինչև Նուրադդինի մոտ ծառայության անցնելը, այդ տաճարականների միաբանության անդամ էր եղել, սակայն անհայտ մեզ պատճառներով հեռացել էր նրանցից եւ հավանաբար թշնամություն ունենալով չէր վստահում վերջիններից եւ իմիջիալուց այս պայքարը հետագայում շարունակվեց շատ երկար եւ տաճարականները Կիլիկիային դա չներեցին։ Օրինակ Լևոն Մեծագործի ժամանակ էլ, երբ որ նա փորձում էր Անտիոքը գրավել եւ Ռուբեն Ռայմոնդին նստեցնել Անտիոքի գահին, պաճարականները այդ ամբողջ պայքարի ընթացքում Կիլիկիայի դեմ պայքարեցին։ Այսինքն մի կողմից ինքը խաչակիրների եւ հոգեոր ասպետական միաբանությունների դեմ սկսեց պայքարել, մյուս կողմից էլ շատ խիստ պայքար է սկսում նաեւ թե իշխանների դեմ, թե որոշ հոգեորականների դեմ եւ բնականաբար նրա մասին սկսում են վատ խոսել։ Ստեղ մի կարևոր խնդիր էլ կա։ Իհարկե նա պետք է փորձեր նաև իրեն ենթարկեցնել կենտրոնախույս ձգտումներ ունեցող իշխանական ընտանիքներին, որոնց մեջ իհարկե աչքի էին ընկնում Լամբրոնի Հեթումյանները։ Այսինքն մի իշխանական ընտանիք, որոնք
գրեթե միշտ բյուզանդասեր են եղել եւ միշտ ռուբինյանների հետ արճակատման մեջ են եղել եւ բնականաբար Մլեհը որը աչքի ընկնող անձնավորություններ եւ ճակերտավոր ասենք բռնապետ հա նա չէր կարող թույլ տալ որ Լամբրոնի հետումյանները շարունակեն իրենց կիսանկախ վիճակը եւ հա շուտով մի հետաքրքիր դեպք է տեղի ունենում որի մասին մեր պատմիչներից Սմբատը շատ հետաքրքիր մեծ տեղեկություններ է հաղորդում որ ժամանակին ուրեմն Մլեի եղբոր Թորոսի դուստրը ամուսնացած էր Լամբրոնի տիրակալի որդու հետ եւ ինչպես շատերը նշում են դա ավելի շատ քաղաքական ամուսնություն էր ու երբ որ Թորոսը մահանում է ուրեմն հետումյանները Թորոսի աղջկան ուղղակի դուրս են մղում իրենց տարածքից եւ շատ վատ են վարվում հույս ունենալով նաեւ հիշելով միգուցե այն հանգամանքը որ Մլեհը ժամանակին թշնամի էր նաեւ իր եղբորը Թորոսի հետ բայց այստեղ Մլեհը որպես հորեղբայր է հանդես գալիս եւ իր կարելի ասել տոհմի պատիվը բարձր է պահում եւ անմիջապես զորքերը ուղում է Լամբրոնի դեմ եւ ինչպես նշում են բոլոր ժամանակակիցները այդ ժամանակ թե խաչակիները թե բյուզանդացիները չհամարցակվեցին որևէ քայլ ձեռնարկել ճիշտ է Մլեհը չկարողացավ Լամբրոնի բերդը գրավել բայց բավականին երկար պաշարված պայծ սովի մատնեց Եվ ի վերջո հասավ նրան, որ Լամբրոնի տիրակալը ճանաչեց նրա գերիշխանությունը, ինչը բնականաբար Մլեհի համար շատ կարևոր էր։ Եվ բացի այդ, եթե մենք խոսում ենք նրա նաև ներքին քաղաքականության մասին, իհարկե շատ տարբեր բաների մասի պետք է խոսենք, բայց շատ կարևոր է նաև նոր մայրաքաղաքի հիմնադրման խնդիրը։ Ինչու՞, որովհետև Կիլիկիայի իշխանապետության տարբեր տարիներին տարբեր քաղաքներ էին եղել Կիլիկիայի կենտրոնները, սակայն երկիրը զարգանում էր եւ ինչպես արդեն նշվեց իր օրոք հատկապես 1172-ից 73 թվականների ընթացքում Մլեհը դուրս էր եկել նաեւ միջերկրական ծովիապ եւ Կիլիկիային միացրել էր Տարսոնա, Ադանան, Մամեսյան եւ մի շարք այլ տարածքներ, որոնք կարծում եմ ընդհանրապես նրա արտաքին քաղաքականության ամենամեծ նվաճումներ եւ իհարկե առաջ էր եկել նոր մայրաքաղաքի հիմնադրման խնդիր։ Եվ ահա 1173 թվականին հենց Մլեհի կողմից Սիս քաղաքը վերակառուցվում է եւ դառնում է Կիլիկյան Հայաստանի մայրաքաղաք։ Եվ բնականաբար այնտեղ կառուցվում են նորանոր շենքեր, ապարանքներ, եկեղեցիներ եւ անշուշտ Սիսը այդ ժամանակվանից սկսած մինչեւ Կիլիկիայի թագավորության կորցանում 1375 թվականը մնաց այդպիսի որպես երկրի մայրաքաղաք եւ մեր մյուս Կիլիկիայի տիրակալներն էր եւ թագավորության հրճակումից հետո նաեւ արքաները ամեն ժամ գործադրեցին որպիսի Սիսը էլ ավելի ծաղկի զարգանա եւ գեղեցկանա եթե թույլ կտաք լրացնեմ Սիսի հետ կապված Սիսը ինքը շատ հետաքրքիր դիրք ունի ինքը գտնվում է Լեռնային Կիլիկիայի եւ Դաշտային Կիլիկիայի սահմանագծի վրա ինքը Սարի վրա է տակ ամբողջովին արդեն փռված է Կիլիկիան հա 2-300 մետր բարձրությամբ լեռներ են դրա վրա գտնվում քաղաքը տակը մինչև միջերկրական ցով ամբողջովին հարթավայր այսինքն ինքը եւ Լեռնային Կիլիկիայը մեր պաշտպանված էր եւ ամբողջ Դաշտային Կիլիկիան իր հսկողության տակ էր պահում շատ կարեւոր դիրք ուներ եւ այստեղովին ասում նաեւ առևտրական ճանապարհներ որը Սսի համար ապահովում էին իհարկե հետագա զարգացում ու բարգավաճում մի բան էլ կուզեմ ներկայացնել հետումյաների հետ երբ խոսեցինք անդմի չէ այդ պայքար կար ինչ տար հետաքրքիր էլի ռուբինյաների ու հետումյաների տարբերությունը հետումյաները իրենք խաղության կողմնակից էին ուզում էին հանգիստ բյուզանդիայի իշխանության տակ իշխել չէին փորձում ընդլայնվել իրենց տարածքները պահելով էին զբաղված միայն իրենք գտնում էին որ մենք թույլ ենք չենք կարող ավելի ընդարձակվել տարբերություն ռուբինյաների եւ հետումյաների պես բազմաթիվ իշխանություններ կային հայկական որոնք ոչ ոք ոչ մեկը չգոյատևեց ոչնչացվեցին նույն բյուզանդիայի կողմից որին իրենք ծառայում են հավատարմորեն խաչակիրների կամ սելջուկների կողմից։ Հա, նրանք անտած ասենք ասենք տարածաշրջանային խաղաղության կողմնակից էին, իսկ տարածաշրջան մեր խաղաղություն չկար ու չեր լինելու։ Իսկ ռուբինյաները, որոնք ձգտում էին ընդլայնվելու անթադ, անթադ պատերազմների մեջ էին, իրենք կարողացան հաղթահարել ու գրավել ամբողջ Կիլիկիան։ Եվ հետագայում Կիլիկիայի անկման գործընթացը երբ է սկսվել, որ նույն հետումյաների դինաստիան գալիս է Կիլիկիայի իշխանության։ Իրանք էլի սկսեցին մտածել խաղաղության մասին, էլի սկսեցին միայն պաշտպանվելու մասին մտածել, եւ այն իշխանությունը, որը մի բերդից հասավ ամբողջ Կիլիկիայի եւ մի բանել ավել տարածքների վրա պետության ստեղծման, ի վերջո փոքրիկ մի հատ իշխանության դարձավ ու կործանվեց։
դամը շատ կարևոր է, պետական մտածելակերպը հերոն գնացող մտածելակերպը։ Իսկ ՄԼՀ-ը ինչպես տեսանք, հերոն գնացող մտածելակերպ ուներ եւ նույնիսկ եթե մեղադրում ենք, որ ինքը օրինակի համար մեր պատմիչը ինչպես նշում է նա, սպանել է տվել կամ հավանաբար ինքն է սպանել տվել Ռուբեն II-ին, բայց դա պետական մտածելակերպ է նաեւ, որտեղ եթե մենք Կիլիկիայի իշխանությունը բաժանվել երկու մասի, պատկերացրեք Ռուբիան իշխանությունը երկու մասի բաժանված, նա ավելի էր թուլանալու եւ ճշտամների համար ինքը խոցել էր դառնում։ Ինչպես մենք գիտենք, Անի թակավորությունը, որ երկու եղբայրների միջև բաժանվեց, Գագիկ առաջին օրոք իր բարձակետին հասավ հզորության, նրա մայից հետո երկու նա որդիները Հովանես Սմբատ եւ Գագի կնենք Աշոտ 4-ը բաժանեցին իրար մեջ, թակավորությունը կործանվեց, գնաց կործանման։ Դրա համար պետական մտածելակերպի գործիչը չպետք է թույլտվի որևէ պարագայում պետության մեջ երկպառակություն, բաժանում եւ այլն։ Պետական գործի համար ամենակարևորը դա ամուր բռունցքն է եւ իհարկե արդարություն, եթե կարող ես պահել։ Իսկ եթե որոշ դեպքերում պետական շահը պահանջում է, նաեւ մեկ-մեկ անարդարություններ են կատարվում։ Անշուշտ ղեկավարել երկիր բավական դժվար գործ է։ Գիտեք, մեր հաղորդման շրջանակներում անդրադառնալով հայ շատ լուրջ անունների, ովքեր պետության համար են անուն թողել, եւ հատկապես այս երկրորդ եթերաշրջանում անդրադառնալով հայոց տարբեր թակավորների, դու հասկանում ես մի բան, որ ինչպես դուք ասացիք, հետո սխալ քաղաքականության դեպքում փոքրացել է այդ շատ ընդլայնված տարածքը, մենք ծովից ծով Հայաստանից դարձանք ընդամենը մի կետ։ Եվ ես կարծում եմ, որ այս հաղորդումը նաև հնարավորություն է տալիս շատ տարբեր մասնագետների լսելով եւ այսպես ասած մեր թակավորների անցած ճանապարհը մաղելով, կետարկետ հասկանում ես, որ պետական մտածողության պակաս կա եւ պետական մտածող գործչի պակաս կա, որովհետեւ մեզ մոտ լինել տնորեն, լինել ղեկավար, լինել նախագահ մի քիչ սխալ ընկալում ունի եւ մենք իրապես երկրի մասին մտածելու ինչ-որ պակասություն ենք նկատում։ Մենք խոսում ենք պարբերաբար անդրադառնալով, սա երևի բացառիկ են դեպքերիցը, որ մեր իշխանը եղել է բավական այդպես բռնակալ, ամուր, բայց այնուամենայնիվ ինքնապացուցել է, որ սրանով ինքը կարողանում է ոչ միայն երկիր պահել, այլ նաև ընդլայնել։ Հիմա, քանի որ շատ սահմանափակ է հաղորդումը եւ մենք այո չենք կարող անդրադառնալ շատ ու շատ մանրամասների, որովհետև մեզ կարևոր են կարևոր դետալներ նրա կենսագրությունը, նրա տեսակը նկարագրելու։ Պարոն Հովանեսյան, ՄԼՀ-ը ի վերջո ի՞նչ դերակատարություն կամ ի՞նչ հարաբերություններ ուներ եկեղեցու հետ։ Արդյոք այնտեղ խնդիրներ չկային շատ։ Տեսեք, ընդհանրապես պատմիչների մեծ մասը այդ մասին գրեթե ոչինչ չեն նշում։ Ինչու՞։ Թերևս միայն Սմբատի մոտ կա մի վկայություն միտեղ, որ նա ասում է, ՄԼՀ-ը հակաեկեղեցական արարքներ էր գործում, բայց կոնկրետ ի՞նչ էր անում, որևիցե այլ նշում չկա իր աշխատանքում։ Բայց մի շատ հետաքրքիր ուրեմն տեղեկություն կա, որը Միքայել Ասորի պատմիչի մոտ է մնացել, բացառիկ տեղեկություն է եւ եթե չեմ սխալվում, հայերեն ձեռագրերի հիշատակարաններում 1173 թվականին մահացավ անվանի հայոց կաթողիկոս Ներսես Շնորհալին, որը անշուշտ մեծ կորուստ էր մեր եկեղեցու եւ ժողովրդի համար, եւ առաջ եկավ կաթողիկոսի նոր ընտրության խնդիրը։ Եվ ինչպես նշում է Միքայել Ասորին, մինչեւ այդ արդեն որոշված էր եղել, որ հայոց հաջորդ կաթողիկոսը պետք է լինի Գրիգոր Դ. Տղան, այսինքն Ներսես Շնորհալու եղբոր որդիներ, եւ կարելի ասել կաթողիկոսի խորհրդականը, կաթողիկոսը անում էր մեծացել, դրա համար էլ տղա անվանումն էր ստացել, եւ այդ մասին բոլորը գիտեին։ Բայց ահա հանգամանքների բերումով այնպես է ստացվում, որ կաթողիկոսի մահվան պահին Գրիգոր Տղան Հռոմկլայում չէր, նա հայրապետական հանձնարարականով ուղարկվել էր Կիլիկիա հաշտեցնելու ՄԼՀ-ին եւ հեթումյաններին։ Եվ ահա կաթողիկոսական մատանին Շնորհալին հանձնում է իր մյուս եղբոր որդուն Գրիգոր Ապիրատին, որը նույնպես պահլավում էր, ու տեսականորեն նա նույնպես կարող էր լինել կաթողիկոս, եւ որոշ ժամանակ անց, երբ Գրիգոր Տղան վերադառնում է Հռոմկլա, նրան թույլ չեն տալիս անգամ կաթողիկոսանի տարածքը մտնել։ Եվ ի՞նչ պետք է աներ Գրիգոր Տղան, եթե չդիմեր իր փեսային եւ հայոց իշխանապետ ՄԼՀ-ին։ Բայց այդտեղ հետաքրքիր այն հանգամանքն է, որ թեև այդ ժամանակ արդեն ՄԼՀ-ը ինքնուրույն իշխանապետ էր, ինքնուրույն քաղաքականություն էր վարում, բայց միանգամից ռազմական գործողություններ չծավալեց, այլ նա գնում է Նուրադդինի մոտ, նրա հետ համաձայնեցնում է այդ քայլերը, նու միգուցե սրա հիմքում ընկած էր այն հանգամանքը, որ Հռոմկլայի տարածքը մտնում էր Հալեպի աթաբեկության տիրապետության տակ, եւ դրանից հետո զորքերով գալով Հռոմկլա, ուրեմն գանկեց են անում Ապիրատին, եւ հայոց կաթողիկոսի պաշտոնին բազմեցնում են Գրիգոր Տղային,
ով շուրջ 20 տարի իհարկե ղեկավարեց մեր եկեղեցին եւ շատ բարձր անուն թողեց ուրեմն մեր պատմության համար։ Թեև նույն ասորու ուրեմն տեղեկության համաձայն նաեւ ՄԼՀ խոստացավ ապիրատին, որ Գրիգոր տղայից հետո դու կլինես հաջորդ կաթողիկոսը։ Ու թեև ինքը չհասցրեց, իրեն սպանեցին հետագայում։ Եվ մեծ հարցեր կլիներ թե ոչ, որովհետև նրա քաղաքականությունը պաստորեն։ Բայց այնուամենայնիվ ասեմ ձեզ, որ իրականում հաջորդը չէ, բայց 1194 թվականի իրոք Գրիգոր ապիրատը հետագայում դարձավ հայոց կաթողիկոս եւ հենց իր ձեռամբել ուրեմն հայոց թագավոր Լևոն Մեծագործին օծեց որպես թագավոր։ Ահա, այդ դեպքում հիմա ի՞նչ էր պատճառը նրա սպանության։ Կան վարկածներ։ Ուրեմն տեսեք, ինչպես ես եւ իմ գործընկերը պատմեցինք, ՄԼՀ տարբեր տեսակի առարկներ էր կատարել, որը բնականաբար նաեւ իրեն համար ճշտամիներ էր ձեռք բերել։ Բազում ճշտամիներ էր ձեռք բերել։ Եվ երբ որ 1174 թվականի մայիսին մահացավ Նուրադդինը, բնականաբար սա բավականին լուրջ հարված էր ՄԼՀ-ին եւ ինչ որ առումով նաեւ մեր Կիլիկիա հայկական պետությանը, քանզի իրոք այդ տարիների ընթացքում Հալեպի աթաբեկությունը բավականին լուրջ դաշնակից էր եղել Կիլիկիա հայոց իշխանապետության համար։ Եվ դրանից հետո բնականաբար նրա ճշտամիները ոտքի կանգնեցին, այսինքն ՄԼՀ-ը ուներ թե ներքին ճշտամիներ, այսինքն Կիլիկիայի մի շարք իշխաններ, որոնց պատժել էր, որոշ հոգևորականներ, ինչպես նաև արտաքին ճշտամիներ։ Տեսեք, իր իշխանապետության տարիներին թե բյուզանդական կայսրությունը, թե խաչակիրները, թե հոգևոր ասպետական միաբանությունը դուրս մղվեցին Կիլիկիայից եւ որևէ ազդեցություն չունեին Կիլիկիայի վրա։ Եվ բնականաբար այս ամբողջ բանակը, այսպես ասած, չակերտավոր արդեն նրանց ձեռքերը ազատվեցին եւ սկսում են շատ լուրջ ձևով նախապատրաստել ՄԼՀ Ռուբինյանի սպանությունը։ Եվ ցավոք սրտի 1175 թվականին այդ ոճիրը իրականացվեց, որը կարծում եմ իհարկե Կիլիկիայի պետության համար դա նահանջ էր։ Ինչու՞, այսինքն ՄԼՀ-ը իր բոլոր դաժանություններով հանդերձ մի շարք հաջողություններ գրանցեց Կիլիկիայի պետության մեջ, եւ եթե նրա սպանությունը չլիներ, միգուցե եւ ՄԼՀ-ը ապագայում դառնար հայոց թագավոր, որովհետեւ տեսեք, իր իշխանապետության այդ 5-6 տարիների ընթացքում Կիլիկիան վերածվեց ծովային տերության։ Իր իշխանապետության տարիներին խաչակիրները, բյուզանդական կայսրությունը, մյուս բոլոր պետությունները որևիցե ուրեմն միջոց չունեին ազդելու Կիլիկիայի քաղաքականության վրա։ Բացի այդ, ՄԼՀ-ի օրոք Սիսը դարձավ Կիլիկիան Հայաստանի մայրաքաղաք եւ ընդհանրապես բարձացավ նաեւ Կիլիկիայի հայոց իշխանապետության միջազգային հեղինակությունը։ Այս բոլորը իհարկե չնշելը կարծում եմ սխալ է։ Հետաքրքիր է, մենք խոսում ենք շատ կարճ ժամանակահատվածի մասին, որ ղեկավարել է մի մարդ, բայց խոսում ենք շատ բուրըն, շատ ակտիվ վարած քաղաքականության մասին, որը փաստորեն գուցե եւ պատճառ է եղել, չգիտեմ, նրա սպանության, որովհետեւ այս ժամանակաշրջանում նման ակտիվություն, թերևս երբ մենք փորձում ենք ամփոփել, քիչ է հանդիպում։ Այսինքն, խնդրեմ, պարոն Պողոսյան, հարաբերս, եթե շատ մեծ ակտիվություն ունի, նաև մեծ հակազդեցություն ունի, հա, մենք տեսնում ենք պապ թագավորը փորձում է շատ ակտիվ մտնել, ներգրավել, սպանվեց։ Այնպես որ եթե շատ էս գործում, նաև սխալներել էս շատ գործում, մեկ դրանցել են օգտվում, եւ տեսանք ՄԼՀ-ը իսկապես ուներ շատ ճշտամիներ, չէ՞, որ ինքը սպանեց եղբոր որդուն։ Ինքը սպանեց բոլորին, ովքեր իրեն թույլ չէին տվել Կիլիկիան մտնել, հետագայում երբ որ իշխան դարձավ, այդ բոլոր իշխանների մահապատժի ենթարկեց։ Ու նրանց հարազատները, բարեկամները, բնականաբար դժգոհություններ կար սպասում այդ հարմար առիթ, ընդամենը անցել էր 5 տարի, հետեւաբար դա կար։ Եվ հիշենք, որ ինքը խոշոր իշխանների իրավունքները սահմանը փակում էր, ասում էր հզոր կենտրոնացված պետություն, ինքը շատ հզոր գործիչ էր, հզոր մարդ էր, հզոր բռունցք ուներ, եւ բոլոր իշխանները նրա մոտ իրենց թույլ էին զգում, նա կենտրոնացնում էր պետությունը, դա շատ կարևոր գործիք էր, բայց խոշոր իշխաններին դա ձեռք չի տալիս ունալ կենտրոնացված պետություն, ինքը ուզում էր իրենց ազատ զգալ։ Հոգևորականներին դուր չէր գալիս նաև այն, որ ինքը տեսեք նույն կաթողիկոսանի գործերին միջամտում էր, հա, Գրիգոր տղային դարձրեց կաթողիկոս, բայց չէ որ Գրիգոր ապիրատի կողմնակիցները դրան դեմ էին, ոչ թե նրա համագործակցությունը մահմեդականների հետ միշտադարում մի քիչ հոգևորականի կողմից այլ կերպ էր նկարագրվում, այն չէ համագործակցում, գուցե ուրացել է, գուցե պատրաստ է ուրանալու, հա, հետևաբար նրանք բոլորը կարող են գնալ այդ քայլին։ Սպանությունը իհարկե
ինքը հարված էր գելիկային, բայց եթե հաշվի առնենք, որ նրա եղբոր որդները հետագայում ավել ճիշտ կառավարեցին, ու Ռուբեն III-ը որոշ չափով քիչ թե շատ նորմալ գործիչ էր, բայց արդեն Լևոն II-ը, գիտենք, ամենահզոր գործիչներից մեկն էր։ Եթե հիմա մենք պատկերացնենք, Լևոն II-ը չգար ու մլե շարունակեր կառավարեր, ապա օրինակ թագավորության վերականգնման հարցը, ասենք, կարող է թագավորություն վերականգնել, բայց հիշենք, որ ինքը եւ Խաչակիրներ եւ Բյուզանդիայի շատ ված հարաբերություններ ուներ, ուծե չկարողանային դա անել։ Հետևաբար ամեն մի գործիչ իր պատմական ժամանակաշրջանը պետք է բեր եւ ճիշտ ժամանակին դուրս գա ասպարեզից, որպեսզի հետագայում խնդիրներ չստեղծի։ Չկա մի գործիչ, որ իր ամբողջ կյանքում շատ լավ էլ նմա, կան շատ հզոր գործիչներ, մեծ էներգիայով գալիս են, բայց հետագայում 5-10 տարի հետո նրանց էներգիան սպառվում, նրանք փորձանք են դառնում երկրի համար։ Այո։ Մենք նման պետությունների շատ մեծ օրինակներ ունենք, բազմաթիվ օրինակներ ունենք։ Հետևաբար, իհարկե ցավալեր նրան սպանելը, բայց հետագա իրադարձությունները փառք Աստծո տարան ավելի լավ իրավիճակների, բայց կարող են նաև ավելի վատ լինել։ Եվ ընդհանրապես, երբ որ խոսում ենք ՄԼՀ-ի սպանության մասին, պետք է նշենք մի կարևոր հանգամանք, որ այդ դավադրության մասնակիցները շատ են վախեցել նրանից, եւ հենց դրան է վկայում այն փաստը, որ ՄԼՀ-ի մարմինը մասնատեցին բազմաթիվ մասերի։ Եվ իհարկե, որոշ ժամանակ անց իր եղբոր որդին եկավ Ռուբենը եւ մեծ շուկով թաղեց իր հորեղբորը, ընդ որում թաղեցին հենց ՄԼՀ-ի իսկ ձեռքով կառուցած մեծ քարի վանքի տարածքում, եւ որոշ ժամանակ անց նաեւ Ռուբենի հրամանով մահապատժի են ենթարկվում հորեղբոր սպանողներին։ Այսինքն Ռուբենը սրանով նաեւ վրեժ առավ այդ մարդկանցից, որպիսի մյուսներին դա դաս լիներ։ Այսինքն դավաճաններին չեն ներում, դավաճանները միշտ պատժում են, եւ նաեւ մի բառ ավելացնում, Ռուբենյանի հետ արժանապատվությունը շատ կարեւոր է։ Տեսնում ենք ՄԼՀ-ի եղբորը վատ հարաբերությունների մեջ ուներ, բայց եղբոր աղջկա համար գնաց պատերազմը, ճիշտ է, նաեւ այլ պատճառներ կային, բայց դա արեց։ Նույն ձևով Ռուբեն իշխանության բերեցին ՄԼՀ-ի մահով, բայց ինքը պատժեց նրանց, պահելով իրենց նաեւ ազգային արժանապատվություն, այս տոհմի արժանապատվությունը, որ իրենց կպնողները պիտի պատժվեն։ Դա շատ կարեւոր է։ Շատ շնորհակալ եմ, պարոն Պողոսյան, դուք շատ գեղեցիկ համեմատություններ եք անցկացնում, որ շատ կարևոր է այս հաղորդման ձևաչափի համար, որովհետև խնդիրը միայն խոսելու մեր իշխանների ու թագավորների մասին եւ համեմատություն չանել եւ օրինակ ու դաս չվերցնել, կստացվեր, որ հաղորդումը ուղղակի է։ Եվ հետաքրքիր է, մենք խոսում ենք եւ պարբերաբար գալիս ենք այն մտքին, այս կամ այն ղեկավարին անդրադառնալով, որ ի վերջո տղամարդ տեսակը միևնույն է, երևում է նրա վարած յուրաքանչյուր քաղաքական դրսևորումներում, հարաբերությունների մեջ։ Այսինքն, ինչպիսի մարդ ու տղամարդ ես դու, այնպիսին էլ ձևավորվում է քո ղեկավարած թե պետությունը, թե ներքին, թե արտաքին քաղաքականությունը վարած։ Ես շնորհակալ եմ, որ հաղորդման մեր հյուրն էիք։ Ձեզ, պարոն Հովանեսյան, հատկապես, որ էլի առիթ ունեցել ենք հանդիպելու, հուսանք մենք դեռ էլի առիթ կունենանք հանդիպելու տարբեր մեր լավագույն հայ անունների շուրջ եւ դրանց անդրադառնալու, եւ ձեզ, պարոն Պողոսյան, մանրամասներ ներկայացնելու համար։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտող, այսպիսին էր ՄԼՀ-ը եւ նրա վարած քաղաքականությունը։ Հուսամ մենք կարողացանք բավարար տեղեկություն տալ ձեզ մեր այնպիսի հեղինակություն ունեցող անուններին, ինչպիսին, որ առիթ ունենում ենք անդրադառնալու մեր հաղորդման շրջանակներում։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, տեսություն։